Երկրիթիվ մեկ թոք շոուի ժամը եկել է, սակի սաբաց լուսամուտներն է, բարի երեկո, ծանոթացեք այսօրվա թեմային։ Մուշեղն ու Ջուլիան ամուսնական 7 տարիներից հետո որոշում կայացրեցին բաժանվել և Ջուլիան իր երկու անչափահաս երեխաների հետ հեռացավ։ Երեխաներին տարել է իր հետ, Մասիսը առաջինն է եկել, մի տարի հետո Միլենային ավարտել։ Վերջին 3 տարիներին Մուշեղը միայնակ է մեծացնում երկու երեխաներին ու նրա խոսքերով երեխաները անգամ չեն ցանկանում լսել մայրիկի մասին։ Իսկ նախկին կնոջից պահանջը մեկն է. Մասի ծննդական իմ ձեռն է, Միլենայի ծննդականը մոր ձեռն է։ Միլենայի ծննդականը, որ մոր ձեռն է, մերը բռնել է իր հիմիկվա ամուսնու հետ, ամուսնու անունը գրել։ Զորակ գյուղում բոլորը տեղյակ են այս միայնակ տղամարդու մասին, որը օրու գիշեր աշխատում է, որպեսզի իր երեխաները ոչինչի կարիք չունենան։ Ես 2-5 տարի պահում եմ, ամեն գործանում, որ լավը լինի, իրակ երջանիկ իրացս գան։ Ինչպես է ստացվել, որ Մուշեղը ժամանակին չի կարողացել ճանաչել իր երեխայի հայրությունը, որի հետևանքով այսօր նա կանգնած է խնդիրների առաջ, կպարզենք Երկրիթիվ 1 թոք շոուի տաղավարում։ Կնոջս ամուսնու աղջիկը կիսաբաց լուսամուտներից ներս։ Միայնակ հոր պատմությունը այսօր մեր հուշադրության կենտրոնում է, տաղավար եմ հրավիրում Մուշեղ Մովսիսյանին։ Բարի երեկ, համեցեք։ Բարի երեկ, Մուշեղ, եւս մեկ անգամ։ Ինչպես է ստացվել, որ երեխաներով դուք եք զբաղվում։ Ինքը վերցրել է, գնացել Աբովյան, 7 ամիս մնացել ընդեղ, 7 ամիսից հետո եկել է, մի շաբաթ մնացել, նորից գնացել։ Ինքը ով է, երբ է վերցրել, երբ է գնացել, ձեր կինը։ 5 տարի առաջ։ Ահա, 5 տարի առաջ է դեպքը։ 7 ամիս գնացել է Քրոջի մոտ Սարում մնացել, նոր եկել է, մի շաբաթ մնացել մոտս, ու թողել գնացել։ Իսկ պատճառը գնալու գիտեիք։ Չգիտեմ, մի շաբաթ եկա մնաց, գնացի, փետ կտրեցի, ծար կտրեցի։ Միակ դեպքն է եղել, երբ որ դու։ Չէ, մի քանի անգամ եղել է։ Պատճառներ եղել են, որ գնում էր հետ էր գալիս։ Սուտեր ասում, կռվում էի հետը, խափում էր երեխոցը, խափում էր ինձ, ասում էր գնամ քուրս բանգեկա տալիս, սաստի դավթից վերցնեմ, գամ գնումա, չգիտեմ ուր։ Երեխաները հետն են եղել գամերին։ Չէ, որ գնացել է, երեխոցը վերցրել է, տարել, Մասիսը չմնաց։ Մասիսը մի քանի օր հետո զանգեցին իր անկերուին, ասեց, Մասիսը չի մնում, լացում է, ես պապա ես եմ ուզում։ Մասիսը ձեր որդին է, որը երեխաներից կրտսերն է եւ աղջիկը։ Բաղում եմ միջով առաջ։ Եկեք տեսնենք, թե ինչպիսին են, պարոն Մուշեղ, ձեր պայմանները, մեր նկարանող խումբը եղել է Զորակ գյուղում, որտեղ Մուշեղը որպես միայնակ հայր իր երկու երեխաներին է խնամում։ Դե տունը տվել են, դիվաններ են տվել, սեղաններ են տվել, ստեղ աղջիկս է պարկում։ Հա, երեխան երկու հատ մատրաս է դրել, որ բարձր լինի, դեղ ասում է պապա, բարձր լինի, ասեմ ոչ, արա։ Այս սեղաններ եմ առել, երեխու մանկական սեղան է, շկափը աղբերս է տվել, դուռ է եղել ստեղ, քանդել եմ, զալը մեծացրել եմ, այս սենյակներն էլ եմ մեծացրել, այս դուռը պիտի խոդի վրա լիներ, ես չուզեցի, բերի դրեցի, ես այս սենյակում եմ քնում, հա, դե գարդիրոբը չի երիկում, ստեղ ենք թուփրա։ Այս սենյակն էլ պիտի ռեմոնտանեմ, սախքանդեմ, թազա սվաղեմ։ Այս ես մի տեղ աշխատել եմ, տվել են, Միլենայիս համար եմ բերել, որ նստի դասանի։ Այս սենյակ աղջկաս համար եմ սարքում, աղջկս առանձին քնի, աղբերը առանձին։ Գաջի պատճառով մի երկու պենսոկ աշխատել եմ, առել եմ, էլ չեմ կարում, չեմ հասցնում առնեմ։ Այս բաղնիկ եմ ուզում սարքեմ, սիրուն ակուրատնի, դրսում կա, բայց դե ուզում սաղույուտով, երեխեքս ձմերը պրոբլեմ չունենան, բան է, քանի պրոստա մենակ եմ, չեմ հասցնում, ֆինանսի պատճառով չեմ կարում։ Այս քարն էլ մի տեղ աշխատել եմ, մի քիչ տվել են, տեղը քար եմ վերցրել, փող չեմ վերցրել։ Այս է կուխնիա եմ սարքում, այս է կուխնիա եմ սարքում, որ ակուրատնի ամեն ինչը դրած լինի։ Ոնց երևում է, դուք քարը քարին դնող տղամարդ եք բարի ամենաուղիղ իմաստով, ոնց հասկանում եմ, պահի ազդեցության տակ, երբ որ հնարավորություն եք ունենում, դա փորձում եք աշխատում եմ, գնում եմ սվաղ եմ անում, ծառ եմ կտրում, խոտ եմ ընձում, բերում ուտելիքա, գաջա, ցեմենտա,
Ինչքան հասցնում եմ առնում։ Եկեք վերադառնանք եթե դժվարճի երեխաների եւ ավելի կոնկրետ նրանց մոր թեմային։ Երբ որ գնաց դուք պաշտոնապես բաժանված եք արդեն։ Չէ, ես առաջի կնգաս հետ եմ զաքսով։ Նրա հետ նույնիսկ զաքսավորված չեք, դրա համար էլ բնականաբար չկա։ Քաղաքացիական Քաղաքացիական է։ Հա, բանա։ Երբ դուք խոսակցություն ունեցաք, զրույց էր, որ դուք այլևս իրար հետ չեք ապրելու, թե գնաց երեխաներին։ Ինքը որ վաղ ուզում էր, թողում էր գնում, որ վաղ ուզում էր գալիս էր։ Ինչով եք համոզված, որ կրկին հետ չի գալու։ Չէ, ոնց գա, արդեն 3 երեխա ունենք։ Ամուսնացել է 3 երեխա ունի։ Ես 5 տարի առանց կնիկ առանց բան վիզդրած իմ երեխոց սպանում եմ։ Իհարկե հպարտության։ Շատ են ասել ամուսնացի, բայց ես չեմ ուզում։ 3 տղա էլ առաջի կնգանությունը։ Նրանցով ով է զբաղվում։ Նրանք մեծ են, ամուսնացրել են մեծին, այսօր էս թորնատեր է։ Իսկ պատճառը նորից կյանքը չդասավորելու։ Ես հասկանում եմ, որ գլխով գնացել եք աշխատանքի մեջ, բայց նաև հասկանալի է, որ անձնական երջանկությունը եւ աշխատանքը դրան կողքողքի են, երբեք մեկը մյուսին չի փոխարինում։ Դուք ձեր պատճառը կասեք, հիասթափված եք, էլ չեք ուզում կրկին դժվարությունների հանդիպեք, ինչպես է ձեր մեջ նստած պատճառը։ Չէ, դե գիտես ոնց, երը մասը որ եկա մոտս, ասես պապ էլ չամուսնանաս, 4 տարեկան։ Երեխայի խնդրանքն է աշխատում։ Ասել եմ, վիսկը դնեմ միջով, կյանքս վերջը չեմ ամուսնանում։ Ու չեմ ամուսնանում։ Մասիսը այսօր 9 տարեկան է, իսկ դուստրը Միլենան 11 տարեկան։ Մենք նրանց հետ զրույց ենք ունեցել, եկեք լսենք։ Իմ հայրիկը գնում է գործի, ես տան գործերով եմ զբաղվում, լվացք եմ անում, զանավես կաներն եմ կախում։ Հիշում եմ, որ ինքը ինձ գցել է հավաբուն, պահելա, հացին ձեռքի տալի խփում էր ձեռից, որ հացը չվերցնա։ Իսկ մազերս կտրել էր, այստեղից կտրել էր, նստացրեց ինձ տաքսի ու ուղարկեց իմ պապայի մոտ։ Իրանք միս էին ուտում, ձուկ էին ուտում, ինձ փլավ էին տալի, մի փոքր, մի գթալի կես։ Ես ուզում եմ իմ պապայի հետ ապրեմ, ինքը շատ լավ մարդ է, մեզի ամեն ինչով պահում է, ինքը շատ վատն է։ Հենց քուրիկի մոտից ես եկա, իրանց մոտից, ինքը քուրիկին վատ էր վերաբերվում, այդ կարին ես չեմ ճանաչում, բայց զանգում էր պապայիս, ինձի վատ բաներ էր ասում։ Ես հենց քնիցս հելա, ասեցի ես ուզում եմ գնամ իմ պապայի մոտ, այլ ձեր մոտ չեմ ուզում մնամ, ինձի դրես տաքսին գիշերվա կեսին, ուղարկեց իրա մերը Արաքսին, ինձի ասում էր Միլենը քուրիկիս, ինձի ասում էր զանգեք պապային, վատ բաներ ասեք։ Ինձ համար անկեղծ շատ անհանգստացնող է երկու հանգամանք այս տեսանյութից։ Մեկը, որ երեխաները խոսում են ծայրահեղ բացասական իրենց մայրիկի մասին, եւ երկրորդը, որ մայրիկին անվանում են ինքը։ Ինչով է սա պայմանավորված, Տիկին Մեհրաբյան, ինչ բացատրություն կարելի է տալ ձեր մասնագիտական առումով։ Պարոն Մուրադյան, ձեր անհանգստությունը շատ տեղին է, քանի որ ես միշտ գիտեք, ուշադրություն եմ դարձնում երեխան որքանով է խոսում մեծերի խոսքով։ Այստեղ ինձ էլի է պետք աշխատել, որ հասկանամ, արդյոք սա երեխայի իրական ներաշխարն էր։ Այս պահին հավատացած եմ, որ երեխան տեսել էր։ Այս պահին երեխայի մոտ չտեսա սովորեցրած իրավիճակ, որտեղ երեխան պատում էր իր հետ եղածը։ Հատկապես աղջկա, աղջկա խոսքը շատ անկեղծ ինչ է։ Հատկապես աղջկա, բայց բնականաբար, կարծում Տիկին Թորոսյանը կհամաձայնվի, պետք է խորքային երեխաներին հետազոտել։ Մենք իհարկե սովոր ենք մանավանդ երեխաների շուրթերից սարսափելի նախադասություններ լսել ծնողների հասցեին, բայց դա չի դադարեցնում մեզ շոկի ենթարկել, ենթարկվել կրկին։ Միշտ։ Մեկ էլ մի խնդիր կա, ես կխնդրեի հոգեբաներին պարզաբանել հոգեբանական իմաստով, ծնող երեխա կապը, հոգեհուզական կապը կարող է այն կերպ խաթարվի, երբ որ ծնողը նայեք, ասում են, ինձ սա էին տալիս, ուտում էի, իսկ իրանք սա էին ուտում, գիշերվա կեսին տաքսին ստացրեց, ուղարկեց։ Այսինքն կարող է ծնող երեխա հուզական կապը այնպես խաթարվի, որ այսպիսի իրավիճակներ ստեղծվի։
ծնողը տաքսով կես գիշերին ուղարկի, չանանգստանալով, որ կհասնի տեղ, ինչ կպատահի ճանապարհին։ Վատարագույնն էլ է եղել, որ երեխան ինքն է փախել։ Եվ քաղաքի մի ծայրից ոտքով գիշերով եկել է հայր ծնողի մոտ մայր ծնողից։ Եվ հետո մենք ունեցել ենք հոգեհուզական սարսափելի վիճակ։ Դա նորմալ է, բայց ծնողը ինքը անի այդ քայլը։ Հիմա չգիտեմ որ ծայրն է նորմալ։ Հոգեկան առողջության հետ կապված խնդիր սրանով չեն կարող արձանագրել, ոչ թե այն իմաստով որ վերջնական եզրակացություն, այլ կարող է շեղումը լինել։ Կարող ենք արձանագրել սիրող ծնողի սինդրոմ, միշտ էլ լինելու են երեխաներ, ովքեր մանկության տպավորություններ են ունենալու, որ ծնողը իրեն չի սիրում։ Իսկ այստեղ բաց այդ հասկանում են, որ մայրը ցանկացել է երկրորդ անգամ իր կյանքը դասավորել, եւ այո, ցույց է տվել այնպիսի վարքագից, որ երեխան մտածել է մայրիկը իրեն չի սիրում։ Բայց Քինթորսյան, եկեք ընդունեք, որ այստեղ պարոն Եգանյանի հարցը ծնողի ադեկվատությանն է վերաբերվում։ Չսիրող ծնողի սինդրոմ, պարզ հոգեբանական սինդրոմ։ Չսիրելը իր հիմքում ունի բնազդը, որը անհերքելի է, եւ բնականաբար արձանագրում ենք, որ հոգեկան առողջությունը վտանգված է, որը որ կարող է որպես ագրեսոր երեխայի մոտ հետագայում Հելսինգյան սինդրոմով գնա, այսինքն երեխան սկսի նույնանալ ագրեսորի հետ, իր հետ այդպես են վարվել եւ իր մոտ վարքային շեղում տեղի ունենա։ Այս պահին երեխան իր բնազդով փրկություն է գտել հոր մոտ, դրա համար կարճաց է մնում այս կողմից, բայց հակառակ կողմն էլ ունենք, որ երեխան կարող էր չգալ հոր մոտ, ինչը որ կարող էր մայրիկի շանտաժի արդյունքում լինել, բայց եթե մայրիկը անձնական կյանքը դասավորել է, երեխաները ճակերտներ մեջ արդեն իրեն պետք չեն, դրա համար դնում է մեքենան եւ ճանապարհ։ Մայրն է դրթել, այո։ Այո, պարոն Եգանյան, պարոն Նուրջանյան, գուցե տարօրինակ հնչի հարցս, բայց հիմք ունեմ մտածելու դրա վերաբերյալ, պարզապես ուզում եմ ճշտումանալ Հայաստանում արդյոք կան նման օրենք թե ոչ։ Տաքսու վարորդը իրավունք ունի չանչափահասին տեղափոխելու։ Ծնողը պարտավոր է ուղեկցել անչափահաս երեխային, դա միանշանակ։ Ուստեղ տաքսու վարորդը անկեղծ չեմ հանդիպել նման կարգավորման, բայց կարծում եմ տրամաբանորեն ոչ, որտեղ պետք է ուղեկցի օրինական ներկայացուցիչը։ Ես շատ զարմացա, երբ Միացյալ Նահանգներում լսեցի օրենքի այդ կետի մասին, որ նույնիսկ եթե հայր ծնողը օրինակի համար տաքսի է կանչում, որպեսզի ուղարկի ինչ որ մի տեղ երեխային, վարորդը իրավունք չունի վերցնելու։ Սա ասեմ, որ մեր իրավական համակարգում եւս դա կարգավորվում է։ Տաքսի ծառայությունն է մատուցում։ Ծառայությունը, այսինքն գործարք է կնքվում։ Անչափահասի այդ տարիքի անչափահասի ու վարորդի միջև չի կարող այդ գործարքը տեղի ունենալ պարզ տարիքային առանձնահատկությունից ելնելով։ Հետևաբար վարորդի իրավունք չուներ ստանալ ծառայություն անչափահաս, ծառայության դիմաց վճար ստանալ կամ ծառայություն մատուցել անչափահասին։ Դա կա մեր օրենքով կանոնակարգվում է։ Ինչպես ստացվեց, որ Մուշեղի դուստրը այսօր նրա կնոջ ամուսնու աղջիկն է, մանրամասների մասին մենք խոսենք ու փորձենք լուծումներ գտնել դադարից հետո։ Միացեք Հրաչ Մուրադյանին սոցցանցերում, հետևեք Հրաչ Մուրադյանի անձնական կյանքին և տեսեք եթերից դուրս իրական կադրեր, որոնք տեղի են ունենում կիսաբաց լուսամուտների նկարահանման հրապարակում, բացառիկ լուսանկարներ և տեսանյութեր, Հրաչ Մուրադյանը Instagram-ում, Հրաչ Մուրադյանը Facebook-ում, Հրաչ Մուրադյանը TikTok-ում, գրեք, քննարկեք, խոսեք ու առաջինը տեսեք այն, ինչը Հրաչ Մուրադյանն է պատմում իր մասին, Հրաչ Մուրադյանի կյանքը կիսաբաց Բաց լուսամուտներից ներս ու դուրս։ Դուք դիտում եք կիսաբաց լուսամուտներ, այսօր մեր տաղավարում Մուշեղն է, ով փորձում է հասկանալ, ինչպես իր դուստրը դարձավ նրա կնոջ ամուսնու աղջիկը։ Սա կիսաբաց լուսամուտներն է, վերադառնալով տաղավար հիշեցնում եմ, որ միայնակ հորը Մուշեղին կարող եք օգտակար լինել աջակցելով նրան այցելելով մեր պաշտոնական կայք www.kisabatslusamutner.com կամ պարզապես զանգահարելով մեր խմբագրություն։ Մուշեղ, մեր նկարահանող խումբը գնացել էր այցի հանդիպելու համար ձեր նախկին կնոջը, մեզ այնտեղ դիմավորեց ձեր նախկին կինը, նրա ներկա ամուսինը և ձեր նախկին զոքանչն էլ էր ընտեղ։ Եկեք տեսնենք մեր հանդիպումից առաջին հատվածը։ Համում ահա, իվան դա, կանքերյատարը դա, վայա, դվարապա, որ կրի բարելի, բիվաբանը բաժե,
կրակոցից իբր թե կանտուզիա ստացել, բայց ոչ մի ցավսը չկա, միթե մի լակը մը գնա փողոսերը հաց հավաքում։ Հա այդ արկածության այդ հայ բաների համար։ Երեխեքը իմ մոտն էին, երկու տարեկես մնացի։ Հրաշալի։ Զանգեց այդ ապերը գնաց, տղան փոքրը գնաց, կանտուզ բակեր հետանում առան, մեր կոր մնա կգնաց, տղան գնաց։ Մի քանի վաղ դասավ օգոստոսի 27-28-ները կողները։ Ասեցի չկնի, մի լինային կուղարկես ախորի այդ խաղը։ Ես էլ եմ կուղարկեմ, հետ ուղարկեց։ Մի շաբաթ պայց հետ ուղարկեց, ես երեխա չեմ կապվում։ Հետ ուղարկեց, անցա մի քանի վաղ, ես ասեց, երեխու ծնունդն է, տղայի ծնունդն է, ուղարկե թողա, ուղարկեցինք, էլ էլ հետ չուղարկեց։ Մամաս գնաց էր, ինձ գնաց էր այդ երեխին եկել, ես էլ գնաց էի։ Երեխի հաշվում ավելի ունեն տվել, որ մնա։ Օգնություն են տվել, ամեն ինչ տվել են, որ կերը չկա, ուտի, խմի, փող տան, օգնություն տան։ Էդի դրա համար չի։ Արաքսի, որ խոսնեմ, դու սուս մնալը։ Էդի դրա համար։ Արաքսի, սուս կմնաս դու, դե ուրեմն դու խոսա։ Ամեն տեղ մի խոսա, ես որ բան եմ խոսում, դու մի խոսա։ Ուրեմն դու էդ արդեն շուտ լուծի գնա երեխեքին։ Դե ուրեմն որ ես խոսում եմ, մի խոսա, որ դու ուզում ես դա բողոքի, երեխեքին ես բերելու եմ։ Ինքս ես քսել ես խոսում եմ, որ մի քտոր հացի փող առնի, որ օգնեն պահեն։ Սուտեն ասում լրվա ցավտան։ Սախ սուտեն ասում։ Երբևէ փորձ արել են իրականում երեխաներին վերցնել իրենց խնամքից։ Միլիցիա են տվել, միլիցիան եկել է տեսել ընտիր պահումը։ Ընտիր գյուղապետով բռնած, դպրոցի դիրեկտորով, դաժե են իրաց են, ինչ են ասում, դասարանի բանը, դասղեկներով լրի բռնած ակուրատնի հագցնում, դպրոց եմ տալիս։ Լավ, երբ ոստիկանությունը եկել է ձեր տանը ստուգումները անելու, փաստաթղթը թղթերը ստուգելիս չեն նկատել, որ դուք այդ երեխայի առնվազն աղջկա հետ օրինական ոչ մի կապ չունեք։ Այդ ինձ ոստիկանությունն ասել, ես չեմ իմացել։ Ինձ ոստիկանությունը հենա թղթերը ձեր ձեռքը։ Եվ չի արձագանքել դրան։ Ոստիկանությունը սարսափելի երևույթ է, դուք արձանագրում եք։ Այո, այնա մերժելի ոստիկանությունը։ Դա չէ, դա խնդիրը դուք չեք, դուք նախև երրորդ եք։ Խնդիրը կարող է նրանով, որ ոստիկանությունը սա կարող է վերավորակել նաև երեխաների առևանգում։ Որտեղ դուք իրավաբանորեն որևէ կապ չունեք։ Իմ ձեռքի տակ կա քրեական գործի հարուցումը մերժելու մասին որոշումը, որտեղ որևէ արձանագրում չկա ծնող երեխա կապի իրավական կողմի մասին։ Դե եթե տրվել է ընդ որում բողոքը ներկայացրել է մայր ծնողի կողմից երեխաներից բաժանելու հիմքով, այսինքն իր կամքին հակառակ երեխաներին բաժանելու։ Լավ, 5 տարվա ընթացքում ես հիմա որևէ մեկին հավատալու կամ մյուսին չհավատալու խնդիր չունեմ, բայց փաստացի վերջին շրջանում երեխաները ապրում են հայր ծնողի հետ, որը ի դեպ դեռ հայրությունն էլ չի ճանաչել։ Բայց ամեն դեպքում մայրը ընդունում է, որ կենսաբանական հայրն է, երեխաներն է կապված են հոր հետ, ստեղ նաև երեխայի շահի հարցը կա, եթե երեխաները ցանկանում են մնալ այս տղամարդու հետ, ով մոր պնդմամբ, ամենայն դեպս մայրը չի վիճարկում, չէ՞, որ հայրն է երեխաների, ստեղ արդեն միգուցե այդ բյուրոկրատական քաշքշուկը երեխային վերցնել տալ փաստաթղթով հոր հետ, երբ որ երեխան ուզում է մնալ իրական հոր հետ, սա երեխայի շահին կվնասի, երեխաները մենք տեսանք ինչ վիճակ։ Մենք հասկանում ենք, մենք վերլուծում ենք այն իրավիճակը, որում հայտնվել է, բայց փաստացի մնում է այն, ինչ որ կա։ Մենք ինքներս պետք է հասկանանք, որ չի կարելի կանոնների շեղումը որևէ կերպ արդարացնել։ Ինչպես է ի վնաս երեխաների, երեխաներն ինքնին որպես հայրություն գրանցված փաստով հանդիսացել բոլորովին այլ օտար տղամարդու, եւ եթե այսինքն մենք փորձում ենք երեխայի շահի մասը մտածել եւ թողնել մի կողմ օրինակ թղթաբանությունը, այնուամենայնիվ մենք պետք է հասկանանք, որովհետեւ վաղն ու մյուս օրը այդ երեխան ուղղակի սովորության համաձայն կարող են ցանկանալ մնալ հարևանի տանը, հարևանի կնոջ կամ ամուսնու տանը։ Այսինքն այս արտահայտությունը թղթաբանություն, կներեք, սա հարիր չի իրավական պետություն հրճակած երկրում ապրող քաղաքացուն։ Թղթաբանություն դա նշանակում է ծնող երեխա կապ իրավական առումով գրվում է առանց ծնողական խնամքի մնացած երեխա։ Բայց շատ ավելի վատ է, երբ կենթանի։ Բայց շատ ավելի վատ է, երբ կենթանի։ Գրանցում հարգելիներս,
Կինը, ով երեխա է ունեցել այս տղամարդուց, գնացել է եւ կեղծ հայտարարություն է տղամարդու հետ միասին տվել, կեղծ հայրություն է ճանաչել ու առնվազն տարօրինակ կլինի, որ մենք երեխաներին վերցնենք, տանենք մի մարդու մոտ, ով երեխայի համար օտար տղամարդ է, թեկուզ բիոլոգիապես, առնվազն տարօրինակ կլինի։ Մենք ընդունեցինք կարևոր նշանակություն ունեցող իրավաբանական փաստ առայն, որ կինը ընդունում է, որ բանը երեխաների հայրը ինքն է։ Այսինքն ես սկզբից այդ մտքից սկսեցի։ Եկեք մի բան ասենք։ Կնոջ ընդունելը չի էական տվյալ դեպքում։ Հիմա մեկ ուրիշ քայլել իրավաբանորեն հակառակն է արվել։ Կարևորը այստեղ փաստաթղթային ճիշտ ձևակերպումն է, որը բերում է սոցիալական կապը իրավական փաստի հետ զուգակցման, առանց դրա որևէ իրավական հետևանք չի կարող առաջանալ։ Հիմա խոսքը կարող է մայրը երեխաներին վերցնել եւ ալիմենտ պահանջել հորից, որը որ իրավաբանորեն ձևակերպված չի որպես հայրցի։ Ես ընդամենը վարկյանների անց ձեզ ցույց կտամ մի տեսանյութ, թե ինչ է պատրաստվում մայրը անել եւ ինչ է պատրաստվում պահանջել, բայց մինչեւ դա, ինչու դուք հայրը չեք թղթաբանորեն եւ ինչու չկա ձեր հայրությունը ճանաչված։ Ես Ռուսաստան եի, Ռաստով։ Միլենան որ ծնվելա, ես ստեղ չեմ եղել, Աբովյանա ծնվել։ Ինքը մորոտունն ա եղել։ Հետո որ ինքը եկավ Ռուսաստան, Ռուսաստանում ինձ դոկումենտ չունեի։ Պասպորտս բրցել էր։ Իրա վրա գրանցեցի էլի։ Աղջիկը Աբովյանում ա ծնվել, ես Ռուսաստանում եղել։ Լավ, երկուսի դեպքում էլ հայրություն չկա ճանաչած։ Ուզում եմ հասկանալ, երկուսի դեպքում էլ Ռուսաստանում եք եղել, հետո գալուց հետո չեք ունեցել հնարավորություն, ինչի՞ չեք կարել, ինչի՞ է իրավական խնդիրը։ Ես գալուց եկա, ասի, արի գնանք երեխոց հայրություն ճանաչեմ։ Ինքը թողեց գնաց մորտուն։ Հետո վերջ կռի մռիվ, տենց Մալացիա ենք ապրել, ես Տաշկա եմ քշել Մալացիա, երեխոց պահել։ Դուք պատկերացնում եք, որ առնվազն ձեր երեխաների, ձեր, այսպես ասեմ, տարակերություն չլինի իմ հայտարարությունը, էլի, ձեր երեխաների, ձեր անգործությամբ զրկել եք ժառանգման իրավունքից։ Դե դա ես ճիշտ եմ, մեղավորը ես եմ, բայց դե ինչ անեմ, հիմա տենց հաստացվի։ Մեր զրույցում ձեր երկրորդ կինը շարունակեց մտքերը, առադառնալով առաջին կնոջը, եւ իհարկե շարունակեց այդտեղից։ Իր առաջ անգամ որ ամուսնացրա, իր կնոջը ձախից չի բաժանվել, որ կնոջը խփելա մեր իր կնոջը ծեցել անընդհատես, միջվել է, թողել իր երեխուն վերցրել գնացել։ Դուրս չեք ձախից։ Ատամար չկա, բայց էլ որ դուրս եկածն է, ես չէի ճաբանանել ու հայրս իր հետ ակսավովեի։ Հիմա ատամար ինքը ոչ մի բան չունի։ Այնքան որ հիվանդացի իրան պահանջեցին, այնքան որ անը գրվի, երեխային դիտա դուրս գրում։ Ես երեխաներին գնացել միլիցիացիան, որ ինքը չի տալիս։ Դա մեկ։ Ես էլ չեմ ուզում գցեմ ոտերս տակ, որ վաղը միշտ խնդրումը տարաչակային։ Ես իմ մոժականքով ճանաչեմ երեխիներին իմ մոտն էլ, խապես տարավ չբերեց։ Ես այն միշտ գնում հայրություն ճանաչեմ։ Ասացի, որ ես այդքան բաղա մարտհասպանություն ունեմ։ Ինք հավել պակաս գործտվող ենք, էլի։ Իրան ճանգրի բան ասա, խփեր ես, հավայի չի տամս, ես աշխատող մարդ եմ։ Իրանք ասին, դուք սպասեք մեր զանգին։ Բայց հիմա ես մի հատ իրանց եք սխում, չէ՞ ես քաղաք սխում մեր միլիցիայցանը, որ էդի դաթարերը մի հատ ոչ զանգերը, ոչ բան։ Սոս քարտերն ունեմ, ծննդականներն ունեմ, սաղ իրանց փաստաթղթերն իմ մոտ։ Ես հենց հիմա կարամ գնամ բերեմ, մասսնակ, հիմա մենք պետք է գնանք առավոտ հայրություն ճանաչի, մասսնին եմ փոխելու, բայց միլիցիայցս կապ չունի, բայց պա հիմա ես Եթե կփոխեմ առավոտ, ես պետք է ասեմ, գնայի միացում, որ փոքրս ջերմություններ չունենք։ Ձեր կնոջ հայրության ճանաչումը դա ինչ որ վիճակախաղ չի, որ ինքը ոնց ուզի դրա այդ խաղը։ Հայրություն ճանաչումային անձը, ով երեխայի հայրն է, առաջին հերթին կենսաբանական, եթե այդպիսի անձը չկա, իսկ դուք կաք, իրեն ճանաչում է հայր։ Այս մարդիկ ընդունում են, որ երեխաների կենսաբանական հայրը դուք եք, սակայն իրենց թվում է, որ ավելի արագ վազեն ԿԿԱԳ-ի մարմին ու հայրություն ճանաչեն, համարվելու են երեխաների հայր, դա այդպես չի, արդարադատությունը այդպես չի աշխատում։ Դուք ունեք մեծ, շատ մեծ բացթողում, դուք չեք վիճարկել հայրությունը, եթե ճանաչվելա կամ նոր պիտի ճանաչվի, չգիտեմ։ Դուք չեք դիմել դատարան, պահանջել ձեզ ճանաչել երեխաների հայր, սակայն
հոր բաց թողումը չի կարող մեկնաբանվել այնպես, որ եթե կա բավարար փաստեր, որ այս անձ այդ երեխաների հայրն է, ով առավել եւս հոգ է տանում նրա մասին, չի կարելի երեխաներին վերցնել ու տանել մյուս այսպես հոր մոտ, ով անհասկանալի է ինչիա ուզում հայրը ճանաչի։ Երեխաների տարիքը եւս մեկ անգամ բարձրաձայն ենք տաղավարում։ Կասեք Մասիսի տարեկը։ Մասիսը 9 տարեկանա, Եղիշը Միլենան 11։ Ահան, ամեն դեպքում 9 եւ 11 տարեկան երեխաների վերաբերմունքը մոր հանդեպ ինչը որ արդեն հնչել է, ուզում եմ նաև մայրիկին ասել, որ ամենակարևոր բացթողումը այն է, որ ես կգնամ կբերեմ երեխաներին փաստաթղթերով, ես պետք է հիասթափեցնեմ, որտեւ այս դեպքում բազմաթիվ գործեր համատեղ պարոն Եգանյանի նաև ապացուցել են, որ այս դեպքում փաստաթղթերը չեն աշխատում։ Եթե երեխաները չեն գնում մյուս կողմի ծնողի մոտ, ոչ մի ուժ, ոչ մի հարկադիր ուժ չի կարող երեխային ուղղակի։ Երբ են հանդիպել վերջին անգամ երեխաներում։ 2 տարի առաջ։ Դե օրինքը տենց խոսում։ Իսկ գոնե հեռախոսազրույց կամ ինչ-որ կապ։ Չէ, չէ։ Ընդհանրապես։ Չէ, 2 տարի է, չէ։ Եկավ երեխուն, որ տենա, երեխուն մի սենց հեռախոսը մեզ տղաս էր նվիրել։ Վերցրեց տարավ։ Ամենանհանգստ։ Հիմա օրինքը տենց ասում, ես էլ եմ ասում։ Ամեն անհանգստացնող բանը այն է, որ ձեր նախկին կնոջ ներկա ամուսինը բավականին ագրեսիվ մարդ է։ Եվ եթե ձեր կինը չի նկատել, կուզենամ այս տաղավարում այդ բանը հնչի, որ անհնարին է այդպիսի ագրեսիվ մարդուն վերադարձնել երեխաներ, որոնք ընդ որում նաև իր երեխաները չեն, որպեսզի ինքը դաստիարակի։ Խոսքի ընթացքում ինքը շատ անզգուշ է, և բացահայտ երևում է, որ այս մարդուն թվում է, որ ամեն ինչ ուժով պետք է անի։ Ես չգիտեմ, արդյոք նա երեխաների վրա ուժ չի գործադրել, արդյոք երեխաները ինչի ճնշել, որ երեխաները այդպիսի տպավորություն ունեն, սա բացարձակ անթույլատրելի կլինի։ Կարծես այո, Տիկին Թորոսյան, փաստը կար, որ երեխաները այնտեղ ճնշված եղել են։ 2020 թվականի մարտի 9-ի դրությամբ ստեղծված իրավիճակը համենայն դեպս դրանում իրեն իր լուման ունի նաև ոստիկանության համապատասխան բաժինը, որը արչի ծառայություն է մատուցել, փոխանակ միջոցներ ձեռնարկել, որպիսի պարոն Մուշեղը հենց այդ պահից գործողություններ կատարի երեխաների հայրությունը ճանաչելու ուղղությամբ։ Եկեք նաև լսենք մի այլ մարդու, ում անունը արդեն շահարկվեց այսօրվա ընթացքում, խոսքը վերաբերում է ձեր առաջին կնոջը, ձեր երկրորդ կինը բացահայտումներ էր անում ձեր առաջին ամուսնական ընթացքում տեղի ունեցող հարաբերությունների մասին, իրականությունը այսպիսին էր, ձեր առաջին կինը մեզ պատմեց։ Եվ մեզ հետ ինչ կապ պիտի լինի, լիազը չենք հասկացել ու բաժանվել են։ 2007 թվականին խմում էր Կռիվանում, դրա համար ես բաժանվել եմ։ Մեր երեխաները հայն է, բայց ինքը ինչով պիտի ինձ օգնի, ինձ իրանք չեն օգնել։ Ես միջև երեխաներս մեծացնելը ես եմ աշխատել, հերս օգնել։ Եկել ենք հեսա հիմա ստեղ, մենք մեր երեխաները աշխատում են, տոն ենք առել ստեղ, հիմա մեր վաղ հասում մնում են։ Որ գնում են Գորիս, ինքը տղայց հարսանիքին եկել, այնտեղ եկել է ինձ հետ խոսում, բան առնում, որ արի մի անգամ, ասեցի, որ չեմ ուզում։ Հիմա էլ մենք ստեղ ենք, ես 3-4 ամսից զանգել ստեղ, որ ուզում են գանք ստեղ գործ անեմ, թե մնա անբան, ասա երեխաներն էլ վերցնեի, գայի թե մնայի, ես ուզեցի, որ գա։ Դա մեզ ինչ անես, փոքր ժամանակ երեխեքս չես եկել, հիմա գալիս ես ինչ անես։ Իրականում փորձ է կարել միանալ առաջի կնոջը, թե՞։ Ես իրա մերն եմ ունը քանդա։ Ձեր կինն ասում է խմիչկը։ Չէ, ես խմել եմ, ես չեմ ասում չեմ խմել։ Մերն է կռիվ քցել ունը քանդա, լե քանդա։ Բայց այստեղ անհանգստացնող է, որ դուք խմիչկի փաստը փոխարինում եք մայրիկի փաստով։ Ես կարող եմ ընդունել, թե իրականությունը մայրիկը խանգարել է։ Չէ, բայց տեսեք, դուք մեկա չեք ասում, ախ այդ խմիչքը ինչքան ինձ խանգարեց, բայց խմիչքը իսկապես շատ տներ է քանդում։ Եվ թեկուս թող ձեր օրինակով լինի, թող կանխարգելող լինի, որ խմիչքը ամեն ինչ չափի մեջ գեղեցիկին հավատարիմ լինելով, խմիչքը իսկապես շատ շատ համերաշխ ընտանիքներ է դարձնում, ուղղակի ամուսնալուծված կամ այսպես տարբեր անկյուններ գնացող։ Մի անհանգստացնող դիտարկում էլ, պարոն Մուրադյան, բարձրաձայնեմ, երկու կողմերի, ձեր կողմից և երկրորդ կնոջ կողմից երեխաներին նյութական շահին ծառայեցնելը, արդյոք դուք և մյուս կողմը չունեք երեխաների միջոցով որևէ նյութին տիրանալու խնդիր,
Օրինակ, մյուս կողմ ուզում է երեխային տանել, ոչ թե որ երեխայի դաստիարակությամբ է հետաքրքրված, ձեր կողմից դա ավելի քան տեսանք, չնայած դա պետք է հոգաբարձուների մարմինը ֆիքսեր, ոչ թե մենք, բայց ամեն դեպքում տեսանք, իսկ մյուս կողմի մոտ արդյոք չկա, դա պետք է հասկանալ, որ նյութի համար են երեխաներին։ Իհարկե, բազմազավակ ընտանիք կդառնան և օգնություններն ավելի շատ կլինեն, ստատուս է իրենց կբարձրացնեն։ Շատ նայում եմ, ու շատ ցավալի է, որ անպատասխանատու ծնողների պատճառով միշտ ուժում են երեխաները, ամուսնանում են չիմանալու ինչի համար, երեխաներին ունենում են էլի պատասխանատվություն չկրելով, ու այսպես հիմա ես նայում եմ և ձեր տունը, և իրենց տունը, դուք առանցքին ամեն դեպքում աշխատում էիք ամեն պայման ստեղծել ձեր երեխաների համար, բայց ես նայում եմ այն տունը, որտեղ և զոհքանչեր, և կիներ, և շատ վատ պայմաններ մեր, և բնականաբար այդ երեխաները ոչ մի լավոր չեն ունենալու այնտեղ։ Այս ամեն ինչս ամբողջ հետևանք է, մենք բոլորս էլ, երբ է պետությունը զարգանում, երբ որ պետության բոլոր օղակները, բջիջները, ընտանիքից սկսած, խնդիր ունեն տվյալ դեպքում առողջ սերունդ և առաքինի երեխա հասարակությանը մատակարարելու։ Այստեղ այդ խնդիրը ինչի համար է կորում, որովհետև այդ օգնությունը քանդում է բոլոր նպատակները։ Գործընկերային հարաբերություն ձևավորելու փոխարեն ուզվորի ու վասալի հարաբերությունը, երեխային բեր փողը ստացի։ Այս սա է բերել մեր հասարակության դեգրադացմանը։ Մենք միջև այս խնդիրը չլուծենք, սոցիալական ճիշտ քաղաքականություն իրականացնելով, այսպիսի ընտանիքները միշտ լինելու են, հայր չեղածը ընտանիքը մեծացնելու է հանուն փողի, աստված գիտի ինչ նպատակներից ելնելով, և վերջում հասարակությունը ստանալու է այն, ինչ որ մենք միշտ ցավոք արձանը։ Մենք մի բան կարող ենք փաստել, որ 10 տարվա ընթացքում մեր զրույցները արդյունք ունեցել են, և կարող ենք տարբեր ոլորտներում ասել, որ առնվազն ազգային ժողովի մակարդակով մենք կարողացել ենք այստեղ հնչեցրած խնդիրները հասցնել տեղ, և ինչ որ առումով օգտակար լինել հետագայում օրենքներ ընդունելու առումով։ Եկեք լսենք նաև Զորակ համայնքի ղեկավարին Մանուկ Մալոյանն է կիսաբաց լուսամուտների հարցերին պատասխանել։ Որ եկել են ապրելու, տնակում են ապրում, աչելում ենք, նայում ենք, ոնց են ապրում, վառելիք ունեն, մանավան ձմերեր ընդեղ տնակում տաքացնել, ու հետո իմ ասել, որ տաշիկը ասել փախել է, գնացել է Աբուզան, ամուսնացել է, մի անգամ այդ կինն եկել է, եկել էր դպրոց էր գնացել, իմ ասա մինչև գնացի դպրոց արդեն ճիշտ ասած ոնց որ փախնել էլի, չուզենար ինչ տեսնել, չգիտե երկու կողմ հետ եկավ, հետո իմ ասա, որ ասենք Աբովյանի քրեականից մեկ էլ մանկական, չգիտեմ ասենք ինչ տես ու չէ, եկել են այդ փաստերի հետևից, ասենք հարց ու գործ ոնց ա, ինչ ա, բան ասի սենց ա, փաստաթղթերը տինը չի տալի, էս արդեն ասենք հայրություն չի ճանաչել, ընդեղ ասենք չեն կարողանում քարոզ համակարգից օգտվել, խոսել են ու գնացել են հոգեբարձուների բանի նախագահ, ես չեմ էլի, ընդեղ այդ դպրոցի փոխտնօրը, Փուշան Վաչագյան, իր հետ միասին գնացել ենք մասպետարան, հարցուկ գործ, ինչ պետք է արվի, ոնց արենք, բան ասեց, դու անելու բան չունես, ինձ այնպես կախված հարց չկա էլի, որ ասենք պետք է անեմ, զլանում եմ կամ չեմ ցանկանում անել։ Պարոն Եգանյան, ես չեմ էլ զարմանում, մարդիկ տեսնում են, եթե ինձ տանիքը փարոսից օգտվում է, ինքն ինչի չօգտվի։ Այսինքն այստեղ ես ոչ թե մեղադրում եմ քաղաքացուն, այլ մեղադրում եմ մեր պետական մարմիններին, ինչու աշխատատեղեր չլինեն, որ մենք օգտվենք փարոս ծառայություններից, թող ավելի կարևոր կներ այդ բոլոր ներդրումներն արվեր աշխատատեղեր լիներ, և նման իրավիճակ չէր հայտնվի։ Վերջո հայրը ինչու չէր կարող դիմել և իր երեխաների ծննդյան վկայականները ստանալ, կարող էր, չէ՞։ Միտքը Տիկին Ստեփանյանի նրանում է, որ որ պետությունը իդեմս իրավապահի կարող է գալ և փորձել երեխա վերցնել, ես նորից եմ կրկնում, քանի որ հաստատված է համարվել ու հիմա էլ է հաստատված, որ այս մարդը երեխաների հայրն է, ճիշտ են արել չեն վերցրել, որտեղ նույն պետությունը նախ պետք է երեխայի հորը պարզաբանի, որ դու պարտավոր ես ուղղակի այս դեպքում դիմել դատարան, հայրություն ճանաչել ու կրել օրինական պատասխանատվությունը։ Բայց չի արվել նման առաջարկություն։ Ինձ համար, եթե ձեզ համար որևէ բան պարզ էր, անպայման ինձ էլ ասեք, որովհետև ես հոգաբարձուի մարմնից շատ ավելի հետազոտական և ինֆորմատիվ նյութ կցանկանայի լսել, հատկապես երեխաների բնակության, վայրի պայմանների, հնամակալության և հոգաբարձության մարմնի առաջին գործողությունը, ինչքան էլ ցավալի հնչի սա, երեխաներին վերցնելներ,
որտեղ երեխաները զրկված են ցնողական խնամքից։ Բայց նրանք ոչ մի ուսումնասիրություն չէին արել, դուք լսեցիք խոսքում հնչեց, որ ինչ կապ ունենք մենք, եթե այս օղակներով ոչինչ չի արվել, այսինքն ամեն կերպ պատասխանատվությունից կամ որևէ ուղիղ գործառույթից խուսափելն է։ Սեփական պատասխանատվությունը առաջին օղակն է, ինքն է առաջին օղակը, որից սկսում է հետևանքները։ Այսինքն մենք իրավական դաշտում, հարգելի իմ գործընկերներ, ունենք ցնողական խնամքից զրկված եզրույթը, ոչ թե խնամքից, երեխաների խնամումը, ես որպես իրավաբան իրավունք չունեմ այս պահին հաստատեմ, որ հայրը ինքն է, ով կարող է հաստատել, որևէ մեկս այստեղ իրավունք չունենք դաս, մենք չենք էլ կարող դրանից ելնելով որևէ եզրահանգումներ անել, Աստված մի արա ասե, վաճը մյուս օր հակառակը հաստատվեց, մենք բոլորս ներքին մասնագիտական պատասխանատվության տակ ենք մնալու, ռիսկի տակ ենք մենք, պետք է միշտ իրերը կոչել սոցիալական պաստ իրավական ձևակերպում բանաձևով, ուրիշ որևէ կերպ չի կարելի։ Մեր դաշտում էլ մենք տեսանք հայր ծնողի հանդեպ դրական վերաբերմունք, բայց մայր ծնողի հանդեպ բացասական վերաբերմունք, եւ սա բնավ ոչ մեկիս համար մխիթարանք չէ, որովհետեւ համագործակցային հարաբերությունները ծնողների միջև, եթե նույնիսկ նրանք արդեն երրորդ անգամ են ընտանիք կազմում, նշված երեխաների համար պետք է լինեն հոր մոտ են ապրում, բայց մորը չեն ատում, որովհետև տվյալ դեպքում զարգանում է մարդատյատությունը, եւ մենք չենք կարող ասել, որ ձեր որդին այսօր մոր մասին այդպես խոսելով վաղը չէ, մյուս օրը չի ունենա հակասոցիալական վարք, բայց չէ որ դուք չարչարվում եք, պահում եք, խնամում եք, եւ այս մասով ես ախր իրաց չեմ դաստիարակում, տենց իրաց մերը հետ արելա, հասկանալի է, մենք երևույթը ամենախորքն ենք քննարկում, որ դուք չեք սովորեցնում, բայց երեխան ինձ բանա աղջիկս ասել, պրոստը բարձրացնելու չի, այդ համին կարենա, ինձ բանա ասել աղջիկս ես 10 օր առաջ, պրոստ չեմ ուզում խայտարակալը մեր երեխուս, չեմ խափում, մենք հավատում ենք, որ Սաղջանս դողում է այդ բանի համար, ես ճիշտ եմ խոսում, մենք արդեն գուշակում ենք, ինչ ասել ձեր աղջիկը, ես բանա ասել, որ ես չեմ ուզում նման մարդը համար շատ շատ առավել եւս, եթե ասել է, ապա ոստիկանություն պիտի դիմեիք, եթե բոլորիս կասկածների ինչի մասին որ մենք շատ դա առաջի անգամ չէ խորթ հայրերի կողմից նման ոտնձգությունն է լինում, մենք շատ լավ հասկացանք առանց ասելու, թե խոսքը ինչի մասին է։ Հիմա մեր եթերում փոքրիկ դադար, որից հետո կհասկանանք ինչպես կարող է պարոն Մուշեղի կնոջ ամուսնու աղջիկը դառնալ Իրենը։ Համատեղ կյանքում նրանք ունեցան երկու երեխա, բաժանվեցին, երկու երեխաներն էլ վերցրեց մայրը ու գնաց, ու այսօր աղջիկը ունի ուրիշ հայր։ Սա կիսաբաց լուսամուտներն է, մենք վերադառնում ենք տաղավար հասկանալու համար, թե ինչպես պարոն Մուշեղի համար կնոջ ամուսնու աղջիկը պետք է դառնա Իրենը։ Եթե դուք էլ ցանկություն ունեք օգտակար լինելու այս ընտանիքին, ապա արձագանքեք այցելելով մեր պաշտոնական կայք www.kisabatslusamutner.com կամ պարզապես զանգահարեք խմբագրություն։ Հարցի շուրջ մենք նաև զրուցել ենք Զորակի միջնակարգ դպրոցի տնօրենի հետ, Տիգրան Բաբախանյանն է Կիսաբաց լուսամուտներին հարցազրույց տվել։ Երեխաները կրթություն նորմալ ստանում են դպրոցում, սակայն սոցիալական վիճակը շատ մեծ բացասական ձևով անդրադառնում է երեխաների կրթության վրա, որովհետև հայրը հիմնականում լինում է աշխատանքի դրսերում, է լինում, չի կարողանում, ուղղակի չի հասցնում հետևի երեխաների կրթությանը, սակայն դպրոցում ինչքան էլ մենք փորձենք տալ կրթությունը, ինչքան էլ փորձենք հետևողական լինենք, եթե տանը ծնողը չի զբաղվում, երեխաների մոտ միշտ էլ բաց տեղը մնում է։ Նույնիսկ լինում են դեպքեր, որ փոքրիկ տղային դասերից էլ է բացակայել, երեխային հետ է տարել աշխատանքի, իհարկե ես բարկացել եմ, ջղայնացել եմ, վերջին ամիսներին թույլ չեմ տալիս ընդհանրապես երեխային հետ տանի։ Փաստաթղթերի հետ կապված մենք էլ խնդրի առաջ կանգնեցինք, երբ որ ռեմիս ծրագրում պետք է իրանց գրանցեինք, երեխաների
սոցիալական քարտի միջոցով էր միայն գրանցումը թույլ տալիս։ Հիմա այդ երեխեքը սոցիալական քարտ էլ չունեն, որովհետև կինը, մուշերի կինը թողել գնացել է, ամուսնացել է, մեկ ուրիշ տղամարդու հետ այնտեղ երեխային ունեցել, հայրություն չի ճանաչել հայրը, հիմա ոչ մայրն է գալիս, կարողանանք սոցիալական քարտ հանենք անձնագրային բաժնից, ոչ էլ հայրն է կարողանում ուղղակի օրենքով թույլ չի տալիս օրենքը։ Շատ փորձել են կազմակերպել, ես պատրաստ եմ եղել, գնանք, մորը վերցնենք, բերենք անձնագրային, չգիտեմ, այդ խնդիրները լուծենք, անդադ հա, բայց արդյունքում այդ խնդիրը չի լուծվել։ Մենք անդադ այստեղ պարոն Եգանյան առնվազն ձեզ հետ խոսել ենք մարդկանության, այսինքն օրենքի շրջանակում բարոյականության մասին։ Այս դեպքում դպրոցի տնօրենի պահվածքը հենց այդպիսին է, նա չունի իրավական հիմք այդ երեխաներին ընդունելու դպրոց, բայց միևնույն ժամանակ մարդ լինելով, որ այդ երեխաները ուսում ստանան, խախտել է օրենքը կամ չի հետևել որոշակի կանոնների, որպեսզի երեխաները կարողանան ուսում ստանալ։ Իմ համար այստեղ զգացողությունները երկակի են, ձեզ համար փորձեմ, պարոն Նուրիջանյան, խնդրում եմ նաև դուք։ Այստեղ ես միշտ մնալու եմ իմ կարծիքին, հա կա բարոյական օրենք, գոյություն չունի, օրենքը օրենք է, այ օրենքը կիրառող օղակները ճիշտ ժամանակին իրենց տեղում չեն լինում։ Տվյալ դեպքում դպրոցի տնօրենի վարքագիծը, հասկանում եմ, երեխայի գերակա շահը մնացած իրավունքների առումով միշտ գերակայում է, ստորադասում է մնացածը։ Եթե խոսքը երեխային ա վերաբերվում, կրթությանը, մեկը մյուսը, բոլոր իրավունքները խոնարհվում են դրա առաջ։ Բայց այստեղ մի հատ սովորական լուծման մասին էր խոսքը գնում, խնամակալության և հոգաբարության մարմնի համապատասխան միջամտությունը, որովհետև ինքը երեխան սահմանադրորեն պաշտպանված է պետության կողմից, եթե ծնողը չի պաշտպանում երեխային։ Ընդամենը ծնողի պարտականությունը պետք է կատարի խնամակալության հոգաբարության մարմնի։ Ինչ անել հիմա և ինչպես իրականում ճանաչել այդ հայրության իրավունքը, պարոն Նուրիջյան։ Դատական պաշտպանության անպայման դիմեք, պահանջեք ճանաչել ձեր հայրությունը, եթե այլ հայրության ճանաչման վկայական կլինի, պահանջեք որպես հետևանք անվավեր ճանաչել։ Եվ ես ի դեմս ձեր կնոջ ցանկանում եմ դիմել բոլորին ու շատ պարզ մի միտք ասել, արդարադատությունը դա սպորտային մրցավազք չի, ով շուտ վազեց, ով շուտ հասավ, ով շուտ ինչ-որ մի բան կեղծեց շակերտավոր։ Եթե դուք երեխայի հայրն եք և դուք դիմում եք դատարան ճանաչելու, իր այդ զարտուղի ճանապարհներով, ինչ-ինչ նպատակներով որևէ արդյունքի հասնելը երկար չի տևելու։ Դուք այնպես ասացիք ճիշտ ժամանակին պատկան մարմինների տեղում լինելու մասին, կարծես թե ուշացումով նրանք երբևէ տեղում լինում են։ Տեսեք, քանի տարի անցել, երբ երեխան ինչպիսինն է, լավն է, վատն է, մորը չի տեսել, չի շփվում և հոգեբանորեն, սոցիալական պաշտպանվածության և զարգացման տեսանկյունից մայր ծնողի ընդհանրապես խնամքից զրկված է։ Ի վերջո մուշեղին ոչինչ չունեմ ասելու վատ իմաստով, բայց կարող է հայրն է տրամադրում, հոգաբարձուների խորհուրդը պիտի զբաղվեր դրանով, հասկանալու համար, մթնոլորտը առողջ թե անառողջ չէ։ Այո, և տեսեք, քանի օղակում, եթե մենք խոսում ենք օրինակ խնամակալությունից, ես կարող եմ անդրադառնալ դպրոցում, ինչ է նշանակում օրինակ ծնողը, ինչ էլ անենք դպրոցում, ծնողը պետք է երեխայով տանը զբաղվի, նախ դա այդպես չէ, սկսում ենք դրանից, դրա համար կա դպրոց։ Երկրորդ հերթին ով է ասել, որ ծնողներ ունեն բավականաչափ գիտելիք կամ պետք է ունենան արդյոք, իհարկե ոչ, ով է ասել, որ նրանք կարողությունների տեսանկյունից, օրինակ նրանք կարող են ունենալ այնպիսի հաշմանդամության կարգ, որ ընդհանրապես թույլ չտա երեխայով զբաղվել, այսինքն այս ամենը ինչու պետք է լինի պետության հոգացության ներքո, որովհետև միայն պետությունն է պարտավոր պատասխանատու և ի զորու ամբողջությամբ ապահովել երեխաների զարգացումը։ Եվ ես ընդհանրապես չգիտեմ, թե ով պետք է պատասխան տա 11 տարեկանում տանը լված կանող երեխայի համար, ով պետք է պատասխան տա 9 տարեկան երեխայի համար, որ այսօր արդեն բոլորովին չի սիրում և բոլորովին չի ուզում հիշել իր մորը։ Եվ ես էլ կուզեմ վերջում իմ խոսքս մորը ուղղել, գոնե հիմա բարոյական գտնվիր և երեխաներին այդ փաստաթղթերով իրենց օրը լավացրու, եթե դրանով է պայմանավորված երեխաների օրը լավ լինելու, նրանք լավ են զգում հոր հետ, ուրեմն տուր այդ հնարավորությունը և այդ ծննդյան վկայականները վերադարձրեք օրը։ Կարելի է մի բան ասած։ Խնդրեմ։ 5 տարի ես պահում եմ, 5 տարի նպաստաստան, ես բան չեմ ասել, ստանում այրա ջանին ինի,
Տատը եկել էր մեր տուն, ասի նպաստ աստանում, բայց չի գալիս իր երեխուն դոկումենտները սարքի, որ դպրոց գնա։ 5 տարի առանց դոկումենտ դպրոցակում։ Շնորհակալ եմ մեր գյուղապետից, շնորհակալ եմ Բաբախանյանից, մեկ էլ Հարությունյան մհերից, որ օգնել են, իմ երեխա չի մնացել առանց կրթության։ Ես անկեղծ ուզում եմ, որ ձեր երեխաները ունենան շփում եւ հայրիկի, եւ մայրիկի հետ։ Եվ բացարձակ չեմ ուզում, որ մեկը մյուսի հանդեպ տրամադրի նրանց։ Որոշում դեռ կայացնելու հնարավորություն չունեն։ Ոուսա չի վերաբերում, որ դուք դա անում եք։ Ես խոսում եմ մտնոլորտից։ Շնորհակալություն ձեզ լավ հայրիկ լինելու համար, բայց միևնույն ժամանակ շնորհակալ չեմ, որ դուք չեք կարողացել ճիշտ ձևակերպում անել այդ ամենի եւ այսօր նման խնդիրների առաջ չկանգնել։ Ես խոսք եմ տալիս ձեզ, որ մեր իրավական ծառայությունը կզբաղվի ձեր հարցով եւ իրավական առումով այն բոլոր խոչընդոտները, որոնք ձեր առաջ կանգնած են, մենք կփորձենք հաղթարել պան Մուշեղ միասին։ Այսպիսի ներկյանքը կիսաբաց լուսամուտներից ներս, այսօր առողջու երջանիկ եղեք, կհանդիպենք, ցտեսություն։ Հաղորդավարի հագուստը ինդիվիդուալ բուտիկ Նոբի, Թումանյան 15 եւ Դալմա Մոլ։